Մերտունը Հայաստանն է կուսակցության վարչապետի Թեկնածու Տիգրան Ուրիխանյանը համոզված է ժամերի ընթացքում պետք է վերանայվի մեր երկրի անվտանգության համակարգը։ Խոստում համար 1, մենք անմիջապես ժամեր անց իշխանություն ստանձնելուց հետո ներկայացնելու ենք ժողովրդին ողջ ճշմարտությունը։ Անմիջապես սկսելու ենք նոր ձևաչափի բանակցությունների գործընթաց Ռուսաստանի Դաշնության հետ, ՀՊԿ անդամ պետությունների հետ և վերանայելու ենք փոխգործակցության, ռազմաքաղաքական փոխգործակցության պայմանագրի առանձին դրույթներ, բնականաբար բանակցային գործընթացով։ Ուրիխանյանը վստահեցնում է իշխանության գալուց ժամեր անց քաղաքացին ստանալու է բաց մնացած բոլոր հարցերի պատասխանները։ Կապ է հաստատվելու նաև ՀԱՊԿ-ի հետ և հաղորդվելու է Հայաստանի սուվերեն տարածք ներխուժած ուժերի նկատմամբ պատժիչ գործողություններ սկսելու մասին։ Սրան արդեն պետք է հետևի Ռուսաստանի զինված ուժերի եզրափակ գիչ ռազմական օպերացիան։ Հակառակ պարագայում, ինչպես հայտնի է, մասնավորապես այդ հարցը քննարկվել է նաև ազգային ժողովում, այդ ամբողջ անվտանգության համակարգը դրվելու է հարցի տակ, ինչը բնականաբար չի կարող լինել ոչ հիշյալ գերտերության մեր գործընկերոջ ռազմավարական շահերի համատեքստում, ոչ ՀՊԿ անդամ պետությունների, ոչ էլ առավել ևս Հայաստանի Հանրապետության։ Մեր երկրում իրավական մեծ բազմաթիվներ կան, համոզված է Վարդան Այվազյանը։ Նրա խոսքով իրենց ուժի իշխանության գալու դեպքում նախատեսում են իրականացնել սահմանադրության փոփոխություն։ Մենք մեր երկրում չունենք գետ 1 իրավական ուժի մեջ մտած, օրինական ուժի մեջ մտած դատավճիռ, որով որևէ նախկին թալանչի պատասխանատվության կենթարկվի։ Ընդհանուր մինչև կարելի է ամրագրել քրեական պատասխանատվություն կառավարության կողմից ներկայացրած խոստումները կամ ծրագրերը չկատարելու համար։ Իհարկե, բացառություն պետք է կազմեն ֆորս մաժոր հանգամանքները, դա բոլորս էլ հասկանում ենք։ Կուսակցության ուշադրության կենտրոնում են նաև գյուղատնտեսության, կրթության ու տնտեսական այլ ոլորտների զարգացման հարցերը։ Վերելք ռազմաքաղաքական կուսակցության համար առաջնային ու կարևորագույն հարցերից մեկը Հայաստանի անվտանգային խնդրի կարգավորումն է։ Կուսակցության ներկայացուցիչները համոզված են, այդ գործում պետք է ներգրավված լինի կառավարման ամբողջ համակարգը։ Երբ որ մենք ասում ենք հիմնակարը հանդիսանում է անվտանգությունը, մենք ի նկատի ունենք, որ բոլոր ոլորտներում, բոլոր, սկսած տնտեսական, գյուղատնտեսական և մնացած պարենային, իհարկե, պարենային ամենակարևոր խնդիրներից մեկը, պարենային անվտանգության խնդիրը, կրթության խնդիրը, դրանք բոլորը պետք է դիտարկվեն ազգային անվտանգության դիրույթում։ Հայաստանը պետք է վարի հավասարակշռված արտաքին քաղաքականություն, համոզված են բանախոսները։ Միևնույն ժամանակ պետք է աշխատանքներ տարվեն բանակաշինության ու մյուս խնդիրների լուծման ուղղությամբ։ Սպան կարող է, օրինակ, սահմանամերձ գյուղում, գյուղապետի դերում միանշանակ ես ընդունում եմ, որ դա պետք է լինի գնդապետ, փոխգնդապետ, մայոր, ինչ որ մի անձ, ասենք, որը գյուղապետա նշանակված, եւ սպա տարբերությունը ակնհայտ է եւ գյուղացիների մոտ նույնպես վստահությունը լինում այդ սահմանի գյուղի անվտանգության, նույնիսկ գյուղի, ոչ թե երկրի, այլ գյուղի անվտանգության եւ այդ հարցերը, նաեւ քաղաքապաշտպանության հարցերը նման գյուղապետի ներքո ավելի լուծված կլինեն։ Ըստ բանախոսների կարևորագույն հարցերից է նաեւ զինծառայողների սոցիալական ապահովման պայմանների ստեղծումը։ Մեր կուսակցությունը հանդիսանալով ռազմաքաղաքական ուժ, մեր կուսակցությունը ստանձնել է պարտավորվածություն աչալուրջ լինել բոլոր հարցերի մեջ և եթե հնարավոր է բացահայտել բոլոր կոռուպցիոն սխեմաները, պատժել կոռուպցիա կատարող անձանց, վերականգնել զինծառայողների սոցիալական իրավունքները։ Կուսակցության ընտրություններին մասնակցում է Միտք, Միասնություն, Ուժ կարգախոսով։ Նազելի Ստեփանյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։